Հայաստանի տարբեր կետերում Արցախի դրոշը տեղադրելու ընդդիմության ակցիան այսօր հասել է ազգային ժողով։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը խորհրդանի ամբիոնին է ամրացրել Արցախի դրոշը։ Խմբակցության բոլոր падգամավորների սեղանների վրա նույնպես Արցախի դրոշն են դրել։ Խորհրդանական ընդդիմությունը բոյկոտել է ազգային ժողովի այս շաբաթվա քարոռյան նիստերի աշխատանքը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը հայտարարել է, որ մեկնում են Արցախ ու Հայաստանի սահմանամերձ բնակավայրեր, քանի որ Հայաստանի խորհրդանը չի արտահայտում երկրում ստեղծված իրավիճակը։ Անընդունելի ենք համարում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման որևէ տարբերակ, որի դեպքում Արցախը կարող է հայտնվել Ադրբեջանի կազմում։ Համոզված ենք, որ Հայաստանի օրվա իշխանություններն անկարող են լուծել ներքին ու արտաքին բազմաթիվ խնդիրներ։ Վերջին զարգացումները հաստատում են այն մտահոգությունները, որ ամեն ինչ ընթանում է ադրբեջանա-թուրքական օրակարգով, կա սպառնալիք Հայաստանի տարածքային ամբողջականությանը, վտանգված է Արցախը։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրի շրջանակներում մեր ժողովրդին նախապատրաստում ենք նոր զիջումների, նոր պարտության, նոր նվաստացման։ Իրավիճակին ոչ համարժեք է դրսևորում իրեն խորհրդարանական մեծամասնությունը, որը մեր իրական օրակարգերը ազգային ժողովում առաջնահերթորեն քննարկելու լուծումներ գտնելու փոխարեն բացարձակ ձեռնպահ կեցվածք է ընդունում, մանավանդ երբ հարցը վերաբերում է Արցախին, և կցված լինելով գործադիր իշխանությանը, ապա քաղաքական է դարձնում քաղաքական թիվ 1 ինստիտուտը խորհրդարանը։ Ելնելով ստեղծված իրավիճակից, խորհրդարանական ընդդիմությունը, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգը, հայտարարում է, որ չի մասնակցելու այս շաբաթվա նիստերին և քվեարկություններին։ Մենք մեկնում ենք Արցախ և Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզեր, որպես շարունակություն մեր հայրենակիցների հետ ամիջական շփման լինելու ենք այնտեղ, որտեղ որ այսօր մեր երկրի առաջնահերթ օրակարգն է։ Եվ վերահաստատելով մեր դիրքորոշումը, Հայաստանի Հանրապետության դրոշի առկայությամբ տեղադրում եմ Արցախի Հանրապետության դրոշը, պահպանենք այս դրոշը, քանզի պաշտպանելով Արցախը, պաշտպանում ենք Հայաստանը։